Երեկ ես հիշում եմ, երեկ ինչ որ մեկը ձեզնից խոսում էր, Արթուր Խաչատրյանն էր, խոսում էր 2022 թվականի սեպտեմբերյան հարձակման մասին, Ջերմուկի դեպքերի։ Եւ նենց հետաքրքիր է, որ իմ մտքին միանգամից եկավ, ես հենց որոշեցի հիշեմ, էլի, ինչ էր անում Դաշնակցությունը այդ օրը։ Ու ես հիշեցի ինչ էր անում Դաշնակցությունը այդ օրը։ Միտինգ էր անում։ Ես ուզում եմ մեր հանրությունը նաև իմանա, որ այս, քանի որ վերջապես խաղաղությունը հաստատված, կարելի է նաև սկսել խոսել վերջին 5 տարիների մասին, այս ծանր շրջանի մասին։ Ամեն անգամ, երբ որ մեր սահմանին եղել է էսկալացիա, հարձակում, չգիտեմ, կրակոցներ եւ այլն, կառավարությունը եւ մենք ունեցել ենք երկու մտահոգություն՝ ինչպես պաշտպանել մեր արտաքին սահմանները, ինչպես պահել մեր ներքին կայունությունը, որտեղ դուք ամեն անգամ որպես Աստծո պարգև եք ընդունել հարձակումը մեր երկրի վրա ու միանգամից փորձել եք միտինգներով խժդժություններ հրահրել։ Չի ստացվել, հետո ներգրավել եք տարբեր հոգևորականների, չի ստացվել, հոգևորականների ղեկավարին եք ներգրավել,